There are very few of these young girls who are still alive. In Yerevan, Armenia, I found Maria, 104 years old. She could have been my grandma, my sweet grandma. Mama խոսում էր քեզի, բաթնում էր այսինքն։ Չէ, ասեմ ցեզ, իրենք չէին ուզում, որ մենք շփվենք այդ բանից։ Օրինակ հայրիկս չէր պատմում, բայց իրանք կպատմեին անդրանիկի մասին, դժգրի մասին, դրությունների մասին, երգերը կերտեին, բայց այս մասին, որ ազգին ինչպես են ստորացրել, բանել այդ պատմությունը չէ, այդ մասը չէ։ Դուք ինչ կհիշեք Եղերնեն, կհիշեք։ Եթե բոլոր ազգը երեք օրի չի վերցնի, բայց հələ այդքանը 90% մոռացել են, 10% են գիրել։ Անգամ բան եմ ես չէ, կիշերով մենք որ գլոսը չատ հրացաներից այն, ինտեղ փողոցները բաղակներ ունեն, սուրիչով իրար ես կխոսեմ, սուրիչները ծայնը կշատանա, ելանք համա անեցին չինտում է, գիտենք որտեղ հավիշներ կան։ Կամար երբաց մի ավազակը խումբ է, աթաս չերդրում։ Ով որ հարուստը փոխտած միգամ քերեցուդ աղջի գունի, աղջան բիտան են հարուստությունը իրենը կամ չաղտով են Սարավարդյան իշկի բետ կչի, մամայի ջետ եմ բարը, աման դետը մամար ծոտ չի, վախենում է, գյր հրացանի ծայնը, կրողս վերարի որ ուսամը դիստուսնայան, երեկ չորսազը ուրիշ կնետ վերկա, մամասան, անգողն ես էլած վազելով գնացիր եմ դրած կարմել եմ շո, մեջ եմ ին կարմել եմ, թու ինչ է կար վրած նղանան, չնա սատքի պարտում, Մինչեր դրա այնքան եմ վախ, սանքիզերըմ սանքողթին տարան, վախ, կնիքները, հողնար գնար սանքթնա կնար, սանքթը շատ կեղեցիկ է։ Աղջիկներն էին դանում, աղջիկներին էին դանում։ Հա, աղջիկներին են դանում, որ պիտի բռնապարեն կամ ինչ կանեն կանեն։ Մեր թաղը բոլոր քերմանա արեցին, թաղը։ Բոլորի դունը քերխանա է, այդ մեր դունը ապրող բորնիկը, մի այդ շունուն է դելա, այ այսար բանը մերդ այդ շունը թուրուկը դելա փողոցի, մինչև ետ երեկ ու երկի վեգը, անպող թուրկերը մի կուն է, կարավանի մեջ է, որ կեղեցիկը տանում է, համոշմանում է, գիշերը քոնս չի տանում է, նորին մանգությունը գիշում է, գիշերը քոնս չի տանում է, չեմ ուզում հիշեմ, բայց դա հնարավոր չէ, չեմ տանում մորանը, հնարավոր չի տանում է, բայց ճան ուզում հորս տարել է, I'm not going to be able to do that.